Ուրեմն, հարգելի լրագրողներ, նախ ձեր եւ մեր քննչական կոմիտեի հարգարժան քննիչների համար, ինչու նաեւ նրանց համար, որովհետեւ կարծես նրանք այս նորմին չեն տիրապետում քրեական դատավարության օրենսգրքի։ Մեջբերում եմ քրեական դատավարության օրենսգրքի 186-րդ հոդվածի դրույթները։ Վարույթի մասնավոր մասնակիցները, վկան եւ նրա փաստաբանը իրավունք ունեն հրապարակելու պատշաճ իրավական ընթացակարգի շրջանակներում իրենց հայտնի դարձած նախաքննության տվյալները, եթե քննիչը սույն հոդվածի երկրորդ մասով նախատեսված որ հիմքերից որևէ մեկով գրավոր չի արգելել դրանց հրապարակումը։ Ես իմ առաջին հայտնի դարձած տեղեկությունները լրագրողներին սկսել եմ տեղեկացնել 14:00-ին։ Անմիջապես այդ ճեպազրույցից հետո 14:23-ին քննիչը բանավոր եղանակով ինձ զգուշացրել է նախաքննական տվյալները հրապարակելու անթույլատրելիության մասին։ Այնուհետև գրավոր եղանակով այդ մասին հրապարակել է 16:10-ին։ Հետևաբար մինչև 14:30 ընկած ժամանակահատվածը իմ կողմից տրամադրված տեղեկությունները օրենքով սահմանված որևէ նորմ չեն խախտում եւ որևէ պատասխանատվություն իրենից առաջացնել չեն կարող։ Սա ի գիտություն ձեզ եւ քննչական կոմիտեի հարգարժան քննիչների, որովհետեւ կարծես թե նրանք շատ ծանր են տարել այն տեղեկությունները, որոնք ես տրամադրել եմ լրագրողներին։ Կրկնում եմ, այդ պահի դրությամբ ես ոչ բանավոր եւ ոչ էլ գրավոր եղանակով զգուշացված չէի նախաքննական տվյալները հրապարակելու անթույլատրելիության մասին։ Ինչ վերաբերում է ընդհանուր արդյունքին, ընդհանուր այսօրվա չակերտներում իրավական, բայց իրականում քաղաքական պրոցեսին, դրանց գնահատականը կարող եք տալ ուսումնասիրելով այս սեյֆը։ Տեսեք։ Սա էս հիմա ինձ թվում է բոլորիդ համար տեսանելի է։ Սա փրկարար ծառայության մեր աշխատողների միջոցով բացել են եւ հայտնաբերել են, ուշադրություն, դատարկ թղթապանակներ։ Բացի դատարկ թղթապանակներից հայտնաբերել են մեկ թուղթ, Ազատ Արցախ թերթը։ Սա է թուղթը։ Այս սա է տեղադրված։ Քննչական կոմիտեն այսօր խուզարկություն է կատարել փրկարար ծառայողների աշխատանքը, փրկարար ծառայողների ներգրավել այս աշխատանքին, որ պէզի ջարդի այս սեյֆը եւ տեղից դուրս բերի Ազատ Արցախ թերթը։ Եւ այս դատարկ թղթապանակները։ Հետո թողեցին այսպես, այս գույքի փչացման համար ով է պատասխանատու, դեռ կպարզենք։ Այս Ազատ Արցախ թերթն էլ չարգրավեցին, շնորհակալություն չարգրավելու համար։ Թողեցին եւ գնացին։ Այս ամեն ինչը միթե ես պիտի որակեմ որպես քաղաքական գործողություն, որը այսօր իրականացվել է, կամ արշավի շարունակություն, որը որ իրականացվել եւ շարունակում է իրականացնել Արցախի ներկայացուցչության նկատմամբ։ Եվ կարծում եմ բոլորդ էլ հասկանում եք, որ ամենևին պատահական չէ, որ Արցախի Հանրապետության Սահմանադրության օրվան նվիրված եւ արցախցիների հուզող ու վերադարձի հարցի հետ կապված կազմակերպված խորհրդարանական լսումների անմիջապես հաջորդ օրը ներկայացուցիչում ժամը 12:00-ին սկսում եւ 16:10 ավարտվում է խուզարկություն քննչական գործողությունը, որի արդյունքները կարծում եմ բոլորիդ համար տեսանելի են։ Ոչինչ։ Համակարգիչների մասն էր խոսում։ Խոսքը եթե այս սեյֆին է վերաբերվում, ոչինչ։ Մնացածը ինչ արգրավել են, ես կարծում եմ դրանք վարույթի համար որևէ էական նշանակություն ունենալ չեն կարող, որովհետև արգրաված ապրանքները թե որքանով են վերաբերելի կամ նյութերը որքանով են վերաբերելի կոնկրետ այս գործողությանը, կոնկրետ դատարանի կողմից թույլատրված արգրավող նյութերին, դա դեռ պետք է պարզվի։ Մենք ամեն դեպքում զգուշացրել ենք, որ այն նյութերը, որոնք դուք արգրավում եք, վերաբերելի չեն, որովհետև մենք տիրապետում ենք դրանց բովանդակության, օրինակ, համակարգչի հետ կոշտ սկավառակները։ Մենք տիրապետում ենք, որ այդտեղ առկա ինֆորմացիան վերաբերելի չէ։ Վերաբերելի չէ կոնկրետ այն վարույթին, որի շրջանակներում այսօր իրականացվել է խուզարկությունը եւ որը դատարանը թույլատրել է։ Դե նրանք տարել են, որպեսզի պարզեն վերաբերելի է, թե վերաբերելի չէ։ Ես մեկ անգամ ասել, մեկ անգամ եւս ասում եմ։ Եկել են այնպիսի բովանդակության փաստաթղթերի հետևից, որոնք ըստ էության իրենից ներկայացնում են, չգիտեմ, ինչ-որ գործարքների վերաբերյալ տեղեկություններ, տնտեսական շարժի վերաբերյալ տեղեկություններ, բայց Արցախի Հանրապետության ներկայացուցչության շենքում առկա են, օրինակ, ես նշեցի, քննիչները հայտնաբերել են զոհված անձանց վերաբերյալ տվյալները, հատուկ ծառայողների, ովքեր պատերազմական գործողությունների մասնակցել եւ վիրավորում եւ վիրավորվել կամ զոհվել են, այդ տվյալները, մշակութային արժեքների վերաբերյալ տվյալները, տարբեր գրքեր նվիրված արցախյան պատերազմին, տարբեր մտահղացումներ կապված արցախցիների վերադարձի հետ։ Այսպիսի փաստաթղթեր կային այստեղ։ Եվ ներկայացուցչության շենքում ի սկզբանե էլ պարզ էր, որ այդպիսի փաստաթղթեր կան։ Կրկնում եմ, այն վարույթը հիմա չեմ բովանդակելու ինչպիսի վարույթի շրջանակներում է, արդեն խոսել եմ դրա մասին։ Այն վարույթը, որի շրջանակներում այսօր պետք է խուզարկություն իրականացվի, անտրամաբանական է, որ Արցախի Հանրապետության ներկայացուցչության շենքում այդպիսի փաստաթղթեր գտնվի։ Հնարավոր է նոր վարույթներ տեսնենք այսօր արգրաված կողմերը, որտեղ դուք էլ մտավախություն հայտնեցիք։ ոչ միայն հնարավոր է նոր վարույթներ տեսնենք, այլ նաև հնարավոր է, որ սրանք ներկայացնեն որպես չակերտավոր իրավական գործողություններ, որոնք իրականացվում են այլ քաղաքական հետապնդումների համատեքստում։ Որ քաղաքական հետապնդումների համար։ Դուք այսօր Սամվել Կարապետյանի անունն եք նշել։ Այս պահի դրությամբ մասին է խոսքը։ Այս պահի դրությամբ ես կրկնում եմ, գրավոր զգուշացվել եմ նախաքննական ինձ հայտնի դարձած տվյալները չհրապարակելու մասին։ Արդեն այդ բովանդակությամբ հայտարարությունները ես կատարել եմ։ Ինչ վարույթի շրջանակներում, ինչ փաստական տվյալներ հիմք ընդունելով է դատարանը կայացրել նման որոշում եւ ինչ վարույթի շրջանակներում են փորձել այս ամեն ինչը օգտագործել։ Փորձել, բայց այդ փորձը չի հաջողվել։ Գնահատական դուք պետք է հնչեցնեք, այո, կամ ոչ Սամվել Կարապետյանին առնչվող։ Կարելի է ես ձեր խոսքը մեջ բերեմ։ Դուք ասել եք, որ ըստ ինձ հասանելի դարձած տեղեկությունների հարցաքննվել է Արշին բանկ ընկերության տնօրենը եւ դատարանը իր որոշման հիմքում դրել է Սամվել Կարապետյանի նկատմամբ իրականացվող քրեական հետապնդումը։ Այ խնդրեմ, մի փոքր կասեք, սա ինչ է Ինձ թվում է հետևությունը դուք պետք է կատարեք, ինչ վարույթի շրջանակներում են փորձել։ Ոչ, այդ ընդհանրապես դա բացառեք։ Սամվել Կարապետյանի մասով օրինակ կարող էին այստեղ գալ եւ փնտրել, չգիտեմ, Ստեփանակերտի այդ հանրապետական հիվանդանոցի համար ինչ գործողություններ է ինքը ձեռնարկել, ինչպիսի գործողություններով է օժանդակված եղել այդ ամենը եւ ինչու են այդ ամենը արել արցախցիների համար։ Սամվել Կարապետյանի վերաբերյալ բացի բարեգործական փաստաթղթերից ոչ մի բարեգործական գործողությունների վերաբերելի փաստաթղթերից ոչինչ այստեղից չեն կարող գտնել։ Այնուամենայնիվ, հիմքում ի թիվս այլոց դրված է նաեւ այդ հանգամանքը, ես դա եմ ասել։ Հիմա դրանից ըստ իս կարելի է հետևություն կատարել, որ փորձել են նաեւ այստեղից ինչ որ, չգիտեմ, այնպիսի բան հայտնաբերել, որ կարող են օգտագործել այդ վարույթի շրջանակներում։ Սա մեկ, եւ երկրորդ, երեկվա խորհրդարանական լսումների ընթացքում լուսաբանված այդ տեղեկությունները կամ հայտարարությունները, որոնք կատարվել են մեր ներկայացուցիչների կողմից, ավելի քան ակնհայտ է, որ դուրեկան չէին Հայաստանի Հանրապետությունում ներկայումս իշխանություն զբաղեցնող անձանց։ Կարմիր տոպրակով ինչ առգրավեցին դատարան։ Չեմ կարող այդ տեղեկությունները հրապարակել։ Էական ինչ որ Որ էական, կրկնում եմ, Արցախի Հանրապետության, տեսեք, Արցախի Հանրապետության ներկայացուցչության շենքում չկան եւ չեն կարող լինել որևէ քրեական վարույթի համար հետաքրքրություն ներկայացնող որևէ տվյալներ։ Կարող են լինել բացառապես Ադրբեջանի կողմից Արցախի նկատմամբ սանձազերծված պատերազմի արդյունքում այդ հանցագործության համատեքստում վերաբերելի փաստաթղթեր։ Ինչքան զոհ ենք ունեցել, ինչ հետևանքներ է առաջացրել այդ ռազմական ագրեսիա մեր նկատմամբ եւ այլն։ Բայց եթե խոսքը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության կամ Արցախի Հանրապետությունում Արցախի Հանրապետության տարածքում կատարված որևէ ենթադրյալ ոչ իրավաչափ գործողության, Արցախի Հանրապետության ներկայացուցչության շենքում նման փաստաթղթեր չկան եւ չեն կարող լինել։ Բացի լիչներից, հա, այսինքն քննչական կոմիտեի աշխատակիցներից եւ նաեւ ներքին գործերի նախարարության ավելի շատ փրկարար այլ կառույցից, իրավապահ կառույցից Ոչ, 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 չկան։ ԱԱԾ-ն է շենքով ուրիշ եղանակով ա զբաղվում, ուսումնասիրություններ ա իրականացրել, գլխավոր դատախազությանը զեկուցագիր ա ներկայացրել եւ գլխավոր դատախազությունը այդ զեկուցագրի հիման վրա հայցով դիմել է դատական, գործը մակագրվել է, նու գործը ստացել է վարչական դատարանի նորանշանակ նախագահը, ով էլ որ որոշել է առանց Արցախի Հանրապետության կարծիքը լսելու 2026 թվականի մարտին հրապարակել Արցախի Հանրապետությանը սեփականազրկելու վճիռը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։